Ինչ է կատարվում։ Ինչի եք հարձակվել մեր վրա երկու կողմից։ Կրոնական կազմակերպության չինովնիկները եւ Հայաստանի Հանրապետության իշխանության չինովնիկները հարձակվել են հավատացյալների վրա։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա եք հարձակվել։ Այդ պաշտոնը ժամանակավոր է, կվերցնենք։ Կվերցնենք, բայց բացատրություն տուր, որ ասեմ, չէ, դու սրբազան ես իսկապես, օրինակելի ես, հավատարիմ ես դու քո երդմանը, քո գործառույթին, քո կոչմանը հավատարիմ ես, ասա, որ հավատարիմ ես, դու քո գործը լավ ես անում։ Մենք իմանանք, որ կա Հայաստանում միտեղ, ուր կգնանք, կաղոթենք, արդարություն կփնտրենք, Աստծու հետ կապ, գրափար կլսենք, պատարագ կլսենք։ Դե ասում են, ինչքան հերքենք, ասում են, օրը մի ցնդաբանություն կարող է մեր 1000 անգամ, անընդհատ։ Անընդհատ պետք է հերքեք մեր համար, հոտի համար, որպես հովիվներ հերքեք, ապահովեք, ինչ արհամարհում են։ Արհամարհում ես, հրաժարական տուր, գնա նստի տանը, արհամարի։